Շատրան համեցեք։ Եթե նախքան լիստը գրավոր հարցս պատրաստած չլինեի, որ ընթերցեի, կհարցնեի, ինչպես եղավ, որ Պուտինը որպես Ռուսաստանի նախագահ հղում է կատարում Ռուսաստանի Սովետական Միության գլխավոր շտաբի քարտեզների վրա, եւ տարակուսանքս կհայտնեի, թե արդյոք Սովետական Միության գենշտաբի քարտեզները ինչ որ կերպով ածանցվել են 2010 թվականի մեր օրենքից։ Նաև տարակ զարմանքս կհայտնեի, թե ինչպես եղավ, որ 98 թվականին Արցախը դուրս մղվեց բանակցություններին, երբ 97 թվականին Ժիրայր Լիպարեծյանը առաջարկում էր հետ վերադարձնել Արցախը բանակցությունների սեղանին։ Բայց քանի որ գրավոր հարցս գրել եմ, փորձեմ գրավոր հարցս ձևակերպեմ մնացած ժամանակում։ Նոյեմբերի 9-ի և հունվարի 11-ի փաստաթղթերում ապաշրջափակման մասին է խոսքը գնում, և մեր կառավարության ներկայացուցիչները բազմաթիվ, կարծեմ կես տասնյակի չափ հանդիպներ ունեցել ճանապարհների ապաշրջափակման վերաբերյալ, մինչ կառավարությունը բանակցում է ճանապարհներն ապաշրջափակելու ուղղությամբ, Ադրբեջանը փաստորեն փակեց կամ վերահսկողություն սահմանեց Հայաստանի հարավային ճանապարհի նկատմամբ, և եթե մենք ասենք մի տարի առաջ շրջափակված էին մեր արևելյան և արևմտյան ճանապարհները, այսօր արդեն փաստացի ռիսկի տակ է գտնվում մեր հարավային ճանապարհ, այսինքն երեք կողմից ենք շրջափակված։ Կասեք այլ ընտրանքային ճանապարհ կա, բայց միայն այն փաստը, որ իրանցի վարորդները գերադասում են գումար վճարեն, այլ ոչ թե այլ ընտրանքային H36 ճանապարհից օգտվեն, պապացում է, որ 36 ճանապարհ, H36-ը այդքան էլ արդյունավետ իրական այլ ընտրանք չէ։ Ամեն դեպքում հարցս հետևյալն է, խնդրեմ տեղեկացնել մոտավորապես ինչ ճանապարհների մասին է խոսքը գնում, արդյոք Կոմերսանտ պարբերականի կողմից հրապարակված քարտեզը ճիշտ այն քարտեզն է, որի մասին խոսում ենք, եթե այդ քարտեզը չի, ապա ո՞ր ճանապարհն է, քարտեզով ո՞նց է այդ ճանապարհը անցնում, եւ խնդրեմ հատուկ շեշտել, արդյոք Վարդենիս Մարտակերտ ճանապարհի ապաշրջափակումը ներառված է այդ բանակցությունների շրջանակի մեջ։ Շնորհակալություն։ Հարցին կպատասխանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, խնդրեմ, պարոն Գրիգորյան, համեցեք։ Պարոն Խաչատրյան, շնորհակալություն հարցի համար, Վարդենիս Մարտակերտ ճանապարհ չի քննարկվում, չկա օրակարգում, և ընդհանրապես մենք քննարկում ենք և կազմակերպում ենք աշխատանքները եռակողմ աշխատանքային խմբի հունվարի 11-ի հայտարարության բովանդակության շրջանակներում, և այդ շրջանակներից դուրս չեն գալիս։ Եթե ես ճիշտ եմ հասկանում Կոմերսանտի որ հղման մասին եք դուք ասում, խոսքը վերաբերվում էր երկաթգծից ավտոճանապարհ միասին հարավային սահմանով անցնելու տարբերակը, ոչ երկաթգծից, այո, քննարկվում է հարավային երկաթգծի վերականգնման հարց, այո, քննարկվում է, ճանապարհ ոչ չի քննարկվում, որովհետև վերականգնելու բան չկա, այնտեղ ճանապարհ չի եղել։ Ես կարծում եմ, որ հստակ է, վարչապետն էլ պատասխանեց, որ խոսքը վերաբերվում է ապաշրջափակմանը դասական իմաստով, այսինքն գործող ենթակառուցվածքներով հնարավորություն տալ փոխադարձ օգտագործել տարածաշրջանում բոլոր հնարավոր երկրներին։ Արձագանք։ Դավ ճիշտ եմ հասկանում ձեր պատասխանից, որ խոսքը գնում է գոյություն ունեցող բոլոր ճանապարհների ապաշրջափակմանը, ներառյալ ասենք Երևանից Նախիջևանով Մեղրի կամ, չգիտեմ, Գյումրի Կարս, որ կոնկրետ քարտեզ կարող եք նշել, թե չէ, թե գործող ճանապարհների մասին է խոսքը, եւ նաեւ խնդրեմ նշեք, արդյոք այդ ճանապարհների մեջ քննարկում են նաեւ նոր կառուցվող ճանապարհների հնարավորությունը։ Սրանից մի քանի ժամ առաջ Ալիևը եւ Էրդողանը հայտարարեցին, կամ մենակ Ալիևը հայտարարեց Վարանդայից Կոնստանդնապոլիս ճանապարհի կառուցման մասին, արդյոք այդ ճանապարհը նույնպես ներառված է բանակցությունների շրջանակի մեջ։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, վերջից գամ, դուք հղում եք անում բանավոր հայտարարությունների վրա, ես հղում եմ անում գրավոր փաստաթղթերի հայտարարությունների վրա, որոնք ստորագրված են եռակող, և մենք ամենայն դեպս մնում ենք եռակողմ ստորագրված հայտարարությունների շրջանակներում, և որևէ կերպ նույնիսկ
չենք էլ կարող դուրս գալ այդ շրջանակներից, սա մեկ, և սա շատ կարևոր է։ Երկրորդը, ինչ վերաբերվում է ճանապարհներին, ճանապարհների մասով այս պահին դեռևս կոնսենսուս չունենք, առաջարկները շատ են, բայց ասել, որ արդեն կա պատրաստի քարտեզ ավտոճանապարհների մասով, թե որոնք են շահագործվելու իմ ասած սկզբունքներով, դեռևս չկա ընդհանուր հայտարար կամ ընդհանուր ընկալում հնարավորությունների, այս պահին դեռ չունենք։ Երկաթգծի մասով ավելի ընդհանուր մոտ պատկերացումներ և մոտեցումներ այո կան, բայց այնտեղ շատ ավելի պարզ է հարցը կարծում եմ։ Շնորհակալություն, Թադևոս Ավետիսյան։